Ես ճիշտ եմ հասկանում, որ տեսուչներին նույնպես տեղամասային այդպես հնարավոր էր վերահսկել, որտեվ այսպիսի միտում էլ կա, որ իբրև թե ՀԵՑ-ի ղեկավարությունը կարող էր եւ տեղյակ չլինել այդպիսի ավելագրումների մասին, որովհետեւ գիտեք, հասարակ բաժանորդները միշտ ասում են տեսուչն է, էլեկտրիկն է գրում ինչ որ թվեր։ Հնարավոր էր, որ լիներ այդպիսի մակարդակով զեղծարարություններ փոքր, մանր, որի մասին ՀԵՑ-ի ղեկավարությունը չգիտեր, թե բացառում եք նման բաները։ Եթե հիշում եք, հանձնաժողովի այդ լիցենզիայի զրկման նիստում ես խոսել եմ դրա մասին, որ մենք չենք բացառում, որ ինչ որ տեղեր հնարավոր են այսպես տեսուչների մակարդակով։ Խոսքը վերաբերում էր համակարգվածությանը։ Հիմա իրենք մի կետով զրկել են, իբրև թե մեր ժամանակ համակարգված էր, բայց Հ1-ում խոստովանում են, որ համակարգված չէր, այսինքն իրենք իրենց հակասում են։ Գոյություն ունի համակարգվածության չափանիշեր, այսինքն ինչքան տարածքներում եւ ինչ գործիքակազմով է դա կիրառվում։ Եթե մի գործողությունը կատարվում է ինչ-որ հանրապետության մի տարածքի մի փոքր մասում, դա չի կարող լինել համակարգված։ Ուրիշ տեղերը դա չկա։ Հիմա իրենց պարագայում իրենք ունեն բոլոր հնարավորությունները ստուգելու, բայց ինչքանով անկեղծ կլինեն, այդտեղ ես խիստ կասկածում եմ։ Ուղղակի անկեղծ չեն լինի, ընդամենը ցույց տալու համար, որ իրենք լավ են կառավարում, բայց ինչպես ասում են, վերևն Աստված կա, եւ այդ չակերտների մեջ լավ կառավարումը բոլորս մեր մաշկի վրա զգացինք հենց այս ձմռանը։